Արգելի կառավարություն, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարությանն առաջարկվում է Աշոտ Սիմոնյանին նշանակել Արագածոտնի մարզպետ, Գարիկ Սարգսյան, Արարատի մարզ, Ռոմանոս Պետրոսյան, Կոտայքի մարզ, առաջարկվում է Վահե Ղալումյանին նշանակել Տավուշի մարզպետ, Կարեն Սարուխանյանին նշանակել Շիրակի մարզպետ, Իշխան Սաղաթելյանին նշանակել Գեղարքունիքի մարզպետ, Արագած Սաղաթելյանին նշանակել Վայոց Ձորի մարզպետ և Հրանտ Մարգարյանին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ։ Պարոնակ մարզպետներ, շնորհավորում եմ ձեզ և մաղթում արգասաբեր և արդյունավետ գործունեություն ի նպաստ Հայաստանի Հանրապետության և նրա ժողովրդի։